սպասելիքներ ունեք այդ հանրահավաքից։ Սպասելիքները մեծ է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության անվտանգության ապահովման հավաքական արցախայության հավաքական վերադարձի խնդիրը բարձր յուրաքանչյուր արցախցու եւ յուրաքանչյուր երևի հայի պետք է մտահոգի խնդիրներ շատ կան 21-րդ դարը եւ իր սպառնալիքներով եւ իր հնարավորություններով դա մի մեծ ասպարեզ է որտեղ յուրաքանչյուրս պետք է մաքսիմալ ներդրում ունենանք որպեսզի մենք հետ չընկնենք այդ նախ մեր անվտանգությունը ապահովման խնդրում, որովհետև հետ մնալը դա նշանակում է անվտանգության համակարգի թուլացում։ Մենք ականատեսենք, որ տարբեր ազգեր, տարբեր պետություններ իր տնտեսական արագ զարգացման ռազմական այնպիսի հզորություն են ձեռք բերում, որ տարածաշրջանում թե աշխարհի տարբեր հարթակներում դերակատարությունը իրենց աճում է կտրուկ եւ իրենք են թելադրում։ Դրա ականատեսնեք մեր հարևանպետության ղեկավարի շատ վտար սպառնալիքներով լի հայտարարությունները եւ դա դրա պատճառը, դրա հիմքում դրված է այն, որ մենք ազգովի երկու հայկական պետություններով վերջի 10-ամյակներում, վերջի 30 տարում չարեցինք այն, որ մեր հետ ուժի սպառնալիքով, այսպիսի մենթորական տոնով խոսալու հնարավորություն չտան։ Բայց այդ հնարավորությունը մենք տվինք եւ դրա դասերն ենք քաղում, կորցնելով թեկուզ եւ ժամանակավոր Արցախը, բայց այնուամենայնիվ մենք պետք է դաս քաղենք եւ հասկանանք, որ ազգի համախմբման շնորհիվ պետք է հասնենք թե Հայաստանի Հանրապետության, թե ընդհանրապես հայկական պետականության ամրապնդման, որպեսզի մեր հետ ուժի սպառնալիքով եւ այսպիսի մատ հավտալով խոսակցություն չի ունենա։ Պարոն Բաղունց, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը այժմ Բաքվում է պահվում ապօրինի կերպով։ Դուք արդյոք տեսնում եք իշխանության կողմից հստակ քայլեր նրանց հայրենիք վերադարձնելու համար։ Իրենց կողմից ասվում է, որ որոշակի քայլեր կատարում են, բայց ցավոք նախ ասեմ, որ դրա արդյունքը կլներ այն, որ նրանք այս պահին էլ մեր կողմին կողքին ունեն, այլ ոչ թե Ադրբեջանում գերության մեջ, սակայն ջանքեր պետք է չդադարեցնել, գործադրել, որպեսզի հնարավորինս շուտ իրենց ազատության մեջ տեսնենք։ Ես այստեղ տեսնում եմ մեծ թվով վերնախավ Արցախի քաղաքականության, այսպես ասած, քաղաքական գործիչներ, ազգային ժողովի պատգամավորները, բայց չենք տեսնում Արցախի նախագահին։ Ինչու՞։ Սամվել Շահրամանյան։ Ուսել եք իր հետ, ի՞նչն է պատճառը, ինչու՞ չի միանում Շահրամանյան։ Իսկ դուք եք ենթադրում, որ ով որ միանում է շարժման, անմիջապես պիտի ստեղ լինի։ Կա բազմաթիվ այլ հարթակներ, կա բազմաթիվ այն խնդիրների քննարկման հնարավորություններ եւ եկեք այդպիսի մեղադրանքներ չհնչեցնենք, չձևավորենք։ Ինքը այնքանով տեսանելի, ինչքանով դա դրա անհրաժեշտությունը կա, բայց այն հանգամանքը, որ ինքը ակտիվ մասնակցում է մեր երկու պետությունների եւ մերձեցման, որի անհրաժեշտությունը այսօր մենք զգում ենք, եւ ամրապնդման որոշ կազմակերպչական եւ կառուցողական քայլերի, դա ինքը այդ գործնեությունը ծավալում է եւ այլ բան է, որ ինքը մի քիչ հանրային ելույթների, հանրային դրսևորումների կողմնակից չէ, բայց գործնեությունը անհրաժեշտ, միգուցե մի քիչ ավել շրջանակներում, ծավալներում ինքը կատարում է։ Պարոն Բաղունց, այ օրինակ հետաքրքիր է լսել ձեր վերլուծություն այն մասին, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ Հայաստանում երկրորդ կառավարություն չպետք է լինի։ Իսկ ով ասում, որ Արցախի պետական կառույցները ստանձնում են նման պարտավորություններ, նման պարտականություններ, իհարկե յուրաքանչյուր պետություն ունի մեկ ու միակ կառավարությունը։ Մենք մեր հնարավորությունն ենք
առաջարկում տարբեր հարցերի լուսման, տարբեր հարցերի քննարկման, կան հարցեր, որոնք մենք ենք ավելի լավ տիրապետում եւ մեր մոտեցումները իմ կարծիքով, մեր կարծիքով ավելի արդյունավետ կլինեն եւ դրանում ոչ մի վտանգավոր բան չեմ տեսնում, առավելևս մեղադրել արցախահայությանը հայ ազգի շահերին դեմ գնալուն, սպառնալիք ներկայանալու Հայաստանի Հանրապետության համար, դա եւ ցավալի եւ վիրավորական եւ անհիմն եմ տեսնում Արցախյան Ղարաբաղյան առաջի պատերազմում մենք ոչ թե միայն ու միայն Ղարաբաղ Արցախը ենք պաշտպանում, այլ ամբողջ հայոց աշխարհն ենք պաշտպանում եւ այն փաստը, որ 90-ականների 2000-ական թվականների հայ ազգի պատիվը միջազգային տարբեր հարթակներում թե պետական, թե ուղղակի հումանիտար տարբեր բնագավառներում հայ ազգի պատիվը անհամեմատ բարձր էր, երբ մենք միասին ազգովի պայքարում էինք մեր հայոց աշխարհի սահմանները պաշտպանելու հարցում։ Իսկ հիմա, երբ որոշ ուժը փորձում են տարանջատել, փորձում են սեպ խրել Արցախահայության եւ Հայաստանի Հանրապետության բնակչության մեջ, դա ես դավաճանություն եմ համարում եւ անթույլատրելի է առավելևս նման ծանր իրավիճակում։ Հայաստանի կառավարությունը նշում է, թե Արցախը ինքը չի հանձնել։ Այդ դեպքում պարոն Բաղոնց ով է հանձնել Արցախը։ Դե եթե իրանք այլ կարծիք են, թող իրանք էլ այդ բացատրությունը տան։ Ես ասում եմ, որ մեր ընդհանուր եւ թուլություններ եւ բաց թողումներ տարիներ շարունակ մենք այն քաղաքականությունը չենք վարում եւ մեր երկու հայկական պետությունների անվտանգության համակարգի ավելի լուրջ կազմակերպման, ամրապնդման եւ մեղադրել որևէ մեկին, մեղադրել որևէ մի ժամանակահատվածում գործող պաշտոնյաներին ճիշտ չեմ համարում։ Դա մեր ընդհանուր գաղափարախոսության թուլություններ, շեղումներ ճիշտ ճանապարհից եկեք չանդրադառնանք, չփորձենք թիրախավորել կոնկրետ մարդկանց, մեղավորն են բոլորը։ Այն երիտասարդից, որը գրեթե ոչ մի պաշտոն պատասխանություն չեր կրում, վերջացրած երկու երկրների ղեկավարներից, բայց ընդհանրապես երկրի ղեկավարը սխալվում է, եթե հասարակությունը, հանրությունը թույլ է տալիս այդ սխալները կատարել։ Եթե հանրության պահանջները, հանրության դրված շրջանակները այնպիսին են, որ կոշտ նպատակաուղված են, ապա ոչ մի ղեկավարը չի կարա թույլ տա վճռական սխալներ։ Այսինքն բոլորիս կողմից այդ թուլության դրսևորումներ, որ մենք այսօր հայտնեցինք Արցախի կորուստի եւ Հայաստանի Հանրապետության տարածքային մի շարք կորուստների արժե։